վերանորոգման աշխատանքները բարեգործական չեն որակել երկար ժամանակ, որ շինարարությունից էլ հələ եկեղեցին պետությանը ավելացված արժեքի հարկ տա։ Սորոսի հիմնադրամի բոլոր գրանտային ծրագրերը հարկերից ազատվել են, Մայր տաճարի վերանորոգումը երկար ժամանակ չէր ավարտվում, որովհետև բարեգործական չէին ճանաչում։ Հələ սրան նայ, էլի։ Հիմա ես ինչ ասեմ, Պետրոս, մի հատ ինձ կարաս ասես, այս կարգի մարդկանց սրիկայության աստիճանը ինչ մակարդակ, ինչ սահմաններ ունի։ Դու կարաս ասես։ Չես կարա։ Դու կարաս ասես։ Անսահման։ Ինչի՞ է ցորենը չորրորդ կարգի, դու կարող ես հանրային խորհրդում քննարկեք։ Ինչի՞ է ցորենը չորրորդ կարգի։ Ես առաջարկում եմ երևի գնանք հանրային խորհրդի 45 անդամներով, այդ ցորենից հաց թխենք, ուտենք եւ գնահատական տանք։ 100%։ Այ այ այսի արդեն քեֆս եկավ։ Այ այդ արդեն իմ դուր է։ Այ այ դա փաստորեն խելոք բաներ ես դու ասում։ Լսի, բայց Խզմալյան ջան, այդ ցորենից, այդ չորրորդ կարգի ցորենից, որ Ղազախստանից եկել է, դրանով չես կարա հաց թխես, էդի հաց թխելու համար չի, ապեր։ Դրանով անասնակեր են սարքում։